Դե ինչ շարունակում ենք պատմել հայտնի գավառցիների մասին, նշենք, որ նախկինում գավառը կոչվել է Նոր Բայազետ, և Նոր Բայազետի հիմնադիրներն են համարվել նաև Բարսեղ Մկրտիչ և Մարգար Արծրունիները։ Թե ինչու ենք հենց նրանց մասին պատմում, կիմանենք հենց հիմա մեր հյուրերից։ Այո, տաղավարում գավառ համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Գրիգոր Դաշտոյանն է, բարի լույս։ Եվ միանգամից կարծում եմ պարս կդառնա թեման գլխավոր, որովհետև տաղավարում արձանախմբի քանդակագործ Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Դավիթ Մինասյանն է, բարի լույս, ուրախ ենք որ սկսել ձեզ հետ, և ներկայացնելով պարոն Մինասյանին գուշակում ենք, որ արձանախումբ ենք պատրաստում։ Այո, Մինասյանի ներկայությունը արդեն ասում է ինչի մասին է խոսքը, բայց միջև արձանախմբին անդրադառնալը ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել Հանրային Հեռուստաընկերությանը, որովհետև արդեն 1 տարի է մենք ավելի ջերմ և բարեկամական կապեր ենք հաստատել, շնորհիվ նաև ֆեստիվալի, որովհետև միջև մագավառում նաև խոսում են 2023 թվականին անցկացված ֆեստիվալի մասին, և վստահ եմ այն կարևոր քայլը, որ արվել է, շարունակվելու է, կրկին անգամ շնորհակալություն։ Բոլոր գավառցիներին օգոստոսի 10-ին էլ սպասում ենք Իջևանում, հեռու չէ։ Մեծ սիրով կմասնակցենք։ Եվ գալով արդեն օրվա կարևոր թեմային, շատ շուտով գավառցիները և ոչ միայն տեսնելու են իրենց քաղաքում, արցանախում, բայն մարդկանց, ովքեր հիմնադիրներն են համարվում։ Մի փոքր մեր հեռուստադիտողներին էլ պատմենք, թե ովքեր են եղել արցրունիները և ինչու են մնացել գավառի այն ժամանակ Նոր Բայազետի պատմության մեջ։ Արցրունիները եղել են իշխանական տոմի ներկայացուցիչներ, և բոլոր ժամանակներում նրանք արգանք են վայելել հասարակության շրջանում, իրենց շուրջ կողացել են համախմբել հայրենակիցներին, կազմակերպել են գաղթը դեպի Արևելյան Հայաստան, և մեր բնակավայրում հիմնվել է Նոր Բայազետը, որի հիմնադիրները հանդիսանում են արցրունի եղբայրները։ Նրանք նաև իրենց բարեգործությամբ, բարերարությամբ են աչքի ընկել բազմաթիվ ուսումնական հաստատություններ, դպրոցներ, հիվանդանոցներ, փորձել են հասարակությանը տարբեր աջակցություններով իրենց մասնակցությամբ նպաստեն, որպեսզի նաև տարածաշրջանը զարգանա։ Դա երբ էր, 1828-1830 30-ական թվականներին է տեղի ունեցել, որից հետո նաև իրենք տարբեր պաշտոններ զբաղեցնելով փորձել են նպաստել, որպեսզի համայնքը զարգանա, և մենք արծունիների տոմից նաև ունենք տարբեր ներկայացուցիչներ, ովքեր և առողջապահության, և տնտեսության, և տարբեր բնագավառներում աչքի են ընկել, մասնավորապես նաև Վահան Արծրունին, ով հանդիսանում է Երևանի պետական բժշկական համալսարանի հիմնադիրներից մեկը։ Շատ հետաքրքիր է իրականում լսել մարդկանց մասին, որոնք ամեն բան արել են, որպեսզի զարգացնել համայնքը, և նրանց բոլորին միանգամից ներկայացնել, արձանախմբից էլ խոսենք, պարոն Մինասյան, բնականաբար առաջին փորձը չէ, և բոլոր փորձերը շատ հաջողված են եղել, հիշեցնենք, որ Դավիթ Մինասյանն է քանդակել տղամարդիկ արձանախումբը Երևանում, նաև դուդուկա, ինչպես էր կոչվում, ուշացած լուսանկար, դուդուկարների, ուշացած լուսանկար արձանախումբը, և այս անգամ արդեն պատմական ակնարկ, մի կարևոր իրադարձություն, որը պետք է նաև փոխանցել սերնդեսերում։ Այո, իհարկե, նորից բարև ձեզ, շատ, այսպես ասեմ, չեմ սիրում խոսել քանդակի մասին, երբ որ ես եմ հեղինակը, որովհետև ամեն դեպքում կերպարվեստը լուր արվեստը պետք է տեսնեն մարդիկ, ոչ նրա մասին ավելի շատ լսեն, բայց ասեմ երկու բառ, նախև առաջ պետք է ասեմ, մինչև քանդակին անցնելը, գավառցիների, հենց գավառի տղամարդ տղերքի և կանանց, գավառի ղեկավարների այդ պատմությանը հողին կպած լինելու, այդ առողջ ամենտեղ չես հանդիպի, այդ խանդոտ, հա, պատմության մեծերյան դեպ այդ խանդոտ սերը, լավ իմաստով, որովհետև ես երկրորդ դեպքն արդեն այնպես ստացվեց, որ գավառ քաղաքում միջև արծունի եղբայրների հուշարձանը նաև հեղինակել է Կոլոտ Հայրապետի հուշարձանը, որը երկու բառ ասեմ, որը այսպես ասեմ, բարերարն էր այդ քաղաքի ծնունդով գավառցի, բարերարն էր, որ շատ-շատ կարևոր գործեր էր արել, և ի պատիվ ուրեմն համայնքի ղեկավարի Գուրգեն Մարտիրոսյանի և ողջ աշխատակազմի պետք է ասեմ, որ շարունակական եղավ, որտեղ իրենք ասեցին ուղղակի սերունդները նոր
մեծացող երեխեքը պետք է ծանոթ լինեն, պետք է իմանան, պետք է չկորի այս ամեն ինչը։ Եվ տենց ստացվեց, որ արեցինք, նաև տեղադրեցինք օրերի սպացումը կլինի արծունի եղբայրների արձանը, որ նյութերի ուսումնասիրությունից էլի շատ մեծ անակնկալ էր, ինչ կերպարներ են եղել, ինչ մարդիկ են եղել, իրոք իրանք սյուներ են, որոնց վրա կառուցվեց նոր գավառը և չքանդվեց և չոչնչացավ, հերթական, ասենք, փոշիացումը տեղի չունեցավ ինչ-որ քաղաքի կամ ասենք մեր պատմական հայրենիքի այդ հատվածի։ Եվ իրանք այդպես էլ պատկերվեցին, փորձեցի որպես սյուներ լինեն իրանք։ Որտեղ է տեղադրվելու Արցախումը, կարող ենք ասել։ Տեղադրվել է հենց Գավառի հրապարակում, կից այդ կողքի պուրակի մեջ, հա։ Ինքը շատ մեծ մոնումենտալ աշխատանք չի, շատ փոքրիկ էլ չի, տղամարդիկի նման։ Ինձ թվում է ինքը իր չափերով, ձևով և կոմպոզիցիայով ստացվեց։ Քանի որ աշխատանքը համատեղ, այս դեպքում Գավառի համայնքապետարանի հետ ձեր, ինչպես նշեցիք, ստացվել է առաջին փորձից, արդյոք կլինի շարունակական և արծունիներից հետո մենք ձեր մյուս աշխատանքները կտեսնենք։ Ես միջև այդ արծին անդրադառնալը նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև պարոն Մինասյանին, որովհետև իր ծերագիրը այնպիսին է, կարծես բխում է նաև մեր ուղղջրից, մեր մենթալիտետից, մեր պատկերացումներից։ Եվ 18-րդ տարի վերջ, 19-րդ տարի սկիզբ մարդիկ ցանկացել են, որպեսզի այս փառայեղ մարդկանց կիսանդրին կանգնեցվի, արձանախումբը կամ կիսանդրին, մարդիկ են եղել Մանթաշովը, Զորավար Անդրանիկը, խոսվեց նաև Հայրապետ Խաչատրյանի մեր քաղաքի մեծ առուսներից մեկի, սակայն նրանց ցանկությունը չի իրականացվել մինչև օրերս, և դա իրականություն է դարձել մեր ժամանակներում ամենքի ղեկավարյան միջական մասնակցությամբ, և սա նաև նպաստում է, որպեսզի մեր տարածաշրջանը ապովի տեսանելիություն զբոսաշրջիկների համար, որպեսզի նաև ճանաչեն։ Իսկ ձեր նշած շարունակականությունը մենք փորձում ենք մեր հայտնի գավառցիներին մենք տեսանյութով էլ տեսանք, նրանց արժանին մատուցել, և արդեն այս պահին քննարկում է գնում երրորդ, չգիտեմ, արձանախում կիսանդրի կլինի թե արձան։ Երեք հոգուս քիչ լինում է, չեմ քանդակում։ Աշխատանքը կքննարկենք և հուսով եմ նաև դրան կանդրադառնանք։ Շատ լավ, մենք գիտենք նաև, որ պարոն Մինասյան շատ մանրակրկիտ ուսումնասիրում է, այս դեպքում պատմական դեմքեր են ու էլ ավելի դժվար է, որովհետև նյութը այդքան էլ հասանելի չէ նրանց մասին, ու նշեցիք, որ հետաքրքիր կերպարներ են եղել, ի՞նչն էր ամենից հետաքրքիր ձեզ համար։ Ամենից հետաքրքիր ու ամենակարևորը, ինչ ասեմ, որպես թեմա, որ նույնիսկ դասագրքային կարող դառնալ, ամենակարևորը, որ այդ երեք եղբայրը, այդ տոհմը, այդ ընտանիքը, հարուստների, նախ որ համերաշխ են եղել, երեք եղբայրը եւ համերաշխ են եղել, եւ ամենակարևորը, ինչ եմ ուզում ասեմ, պարզապես չեն հավաքել իրենց հարստությունը եւ այլեւալ եւ արտագաղթել, չեն վերացել երեխեքի թորների հետ, գնացինք արդեն հաստեղ ջարդերը սկսվել վտանգավորը եւ այ կազմակերպել են, ֆինանսավորել են և միջևերջ հետևել են և կարծել են ամբողջ քաղաքի, մի ողջ քաղաքի տեղահանություն տեղափոխում և նոր քաղաքի ստեղծում։ Դա եկեք ընդունենք, որ կատակ չի։ Դրանից ավելի կարևոր բան, բնականաբար ինչ-որ բաներ էլի հետաքրքիր է, որ ուսումնասիրում ես, լուսանկարները շատ քիչ են, եղբայրները, մեկը մեծ եղբայրը ունի երկու լուսանկար, իսկ մկրտիչը և Մարկարը, մի ընդամենը մեկական լուսանկարներ ունեն, բայց նյութերը ուսումնասիրելով, կարդալով հասկանում ես իրանց հավատքի ուժը, գաղափարի ուժը, կամքի ուժը և այլն։ Եվ քանդակում այդպես երեք աքսեսուար էլ օգտագործվեց, նոր ստեղծվող քաղաքի սիմվոլը, առաջին քաղաքապետի մեդալի տեսքով, խաչը, հայկական հավատքի խորհրդանիշ, և նալը, ձիու, որովհետև նյութերը ուսումնասիրելուց հանկարծակի մի կարծես թե սենց գեղարվեստական գեղեցկության համար գրած մի տող լինի ընդհանուր պատմության մեջ, բայց ինձ շենց գրավեց, սենց գողացավ իմ մտքերը, որ բոլորը, ընտանիքների բոլոր հայրերը
արդեն ճանապարհ ընկնելուց առաջ տան դրան դռների վերևը որ նալեր են ունենում կպցրած որպես հաջողության նշան, այդ նալերը բոլորը հանում եւ իրանց հետ բերում են։ Եվ իրանց հետ բերում են եւ արձանում կա նաեւ այդ սիմվոլը, այդ երեք սիմվոլները օգտագործվեցին եւ հանկարծակի չի որ արձանի եղբայրները այդ սիմվոլների հետ միասին են, հա, հավատքի, պատմության, հին տան սիմվոլ որպես նալը, պատմությունը չմոռանալու հավատքի եւ ապագայի նոր ստեղծված քաղաքի քաղաքապետի մեդալի։ Այսինքն այսինքն պատմությունը չմոռանալով, այո, գաղափարը արձանի հետեւյալն էր, որ պատմությունը չմոռանալով պետք է նայել դեպի ապագա եւ այդ ամենը հավատքով։ Դե ինչ էլի հերոստայտողներ, օրեր անց կբացվի արձանախումբը, հիշեցնենք Բարսեղ, Մկրտիչ եւ Մարգար Արծրունիների արձանախմբի մասին էինք խոսում, իսկ մենք պարտավոր ենք ճանաչել մեր մեծ հայերին, հայրենասեր ընտանիքներին ու շնորհակալություն ենք ձեզ հայտնում, որ օրը սկսեցիք մեզ հետ եւ ներկայացրեցիք։ Եվ քանի որ զրույցը սկսեցինք ֆեստիվալի մասին խոսելով, եւս մեկ անգամ հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, որ անցած տարի մենք ֆեստիվալով գավառում էինք մեծ տոնական դրամատուրգիաների իսկապես գավառ քաղաքում, իսկ այս տարվա երկրորդ կանգառը լինելու է Իջևանում օգոստոսի 10-ին, այնպես որ բոլորից սպասում ենք հայ վրացական տոնին ականատես լինելու, հայ վրացական համերգ լինելու, սիրելի արտիստներ, բայց իհարկե մեզ համար ամենասիրելին Էրիկ Կարապետյանն է, ում համերգ այս տարի պարզապես փայլուն էր եւ ում համերգին անվճար բոլորս ունենք հնարավորություն մասնակից դառնալու դի ժամանակ, թե Բայլելի երաժշտություն, այո։